Հիմա ես կփորձեմ խոսել գլոբալ հարցերի մասին։ Նախորդ կլիպում խոսում էի հայկական տեղական այլանդակությունների մասին։ Փորձեմ գլոբալին բացատրություններ տալ, իմ տեսակետները ներկայացնել։ Իմ կարծիքն այն է, որ ճշմարտությունը կյանք չի մտնում ամեն երկրում ընդամենը մի քանի ճիվաղների կամ հաճույքի ուժով, քանի որ նորմալներն իրենցը չեն անում։ Իշխանությունները հրացել են իրականությունից, ձեռք են բերել ահռելի ազդեցություն իրենց հասարակությունների վրա։ Իշխանությունը դարել է հրեշային, վիշապային մի ուժ, նստել է արևմուտքում, արևմտյան երկրների մասին է խոսքը, ստրկացրել է իր ժողովուրդներին, ժողովուրդների ձայնը տեղ չի հասնում, պարլամենտ, հասարակական կազմակերպություններ եւ այլն անհատ մարդիկ կորցրել են իրենց հնարավորությունները իշխանությունների վրա ազդելու, որովհետեւ անձեռնմխելի են դարձել իշխանությունները։ Թիկնապահներով են շրջապատված, ինքնաթիռներով են շրջում, ամերիկյան նախագահը օրինակ գալիս է իր Սպիտակ տուն 3 նույնատեսակ ուղղաթիռով։ Ինչու 3, հավանականությունը, որ իրեն կվնասեն փոքրանում է 3 անգամ, որովհետև ոչ մեկ չգիտի, թե որ ուղղաթիռի մեջ ենք։ Միայն ավերավերջին Սպիտակ տուն հասնելուց հետո երկուսը, որոնց մեջ նախագահը չի թռնում գնում են, երրորդը, որի մեջ նախագահն է նստում։ Բացի այդ էլ միտեղ գնալուց սա ֆանտաստիկ քանակի պաշտպանություն կա, դա է պատճառը, որ մարդիկ դարել են անուշ, անպատժելիություն իշխանությունների։ Ես ստեղ մի հատ ցույց տամ հայկական իրականությունից մի մաս, կպատկերացնեք ինչն է սա։ Այս Մարտիրներս գիտեմ, որ ժամանակի չէ, բայց չեմ կարող ասել։ Ուրեմն սկսեմ ցեզի ցույց տալուց, ինչ կկատարվի այսօր, ինչ է եղել ավելի շուտ եւ ինչի պետք է պատրաստ լինենք։ Ցույց տամ նկարը, որ տեսնեք։ Սա արտերգրում չէ։ Սա Հայաստանում է։ Ուսապից չեղակ երևի եւ չտեսակ, որ այստեղ տեղադրել են։ Կամ տեսակ եւ չնայեցիք, թե ինչ պիտի կատարվի։ Հաջորդ նկարը այս է։ Տեսակ ես ովքեր են մասնակցում այս նոր ոստիկանական գնդի հիմնադրման։ Սա հայկական ռայոտ պոլիսն է, ինչպես ասած։ Ահա, տեսեք, որ իմանաք, նոր ոստիկանական գունդ է։ Պպցն թեմա փաստորեն ինչով ստաց բանում չէ։ Սա հատուկ գունդ է, պատրաստված կերպելու բոլոր տեսակի ելույթները, հասարակական, այսինքն միջոցառումները, ցույցերը, սա հատուկ կատարված հատուկ գունդ է, պատրաստված Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, հատուկ վարժություններ են եղել, զորավարժություններ եւ պատրաստ են այսօր արդեն կերպելու եւ փաստորեն ցեզելու ժողովրդին։ Ես մի բանի վրա ուշադրություն հրավիրեմ, ձեր եթե տեսնում եք, դրանք ոչ միայն զինված են, այլ դեմքերը փակեր այդ ակնոցներով են դրանք։ Հիմնականում ակնոց են կլում, փաստորեն իրանք ժողովրդից թաքնվում են, որպեսզի մարդիկ չճանաչեն, թե ովքեր են իրենց հետապնդում, ովքեր են իրենց հերնանիծելու հետագայում։ Տեսեք, այսպես ակնոցներով մարդիկ են։ Փաստորեն այն ինչ որ ժողովուրդն աներ, իշխանությունները վերցրել են։ Նո այս ռայոտ պոլիսը ոչ միայն Ամերիկայում կա, բոլոր տեղերում էլ կա, Թուրքիայում էլ կա, Ալիևը վաղուց sense ուժեր ունի։ Շատ հնարավոր է, որ ոչ թե ամերիկացիք են Նիկոլին այդ սովորացրել, այլ թուրքերն են սովորացրել ու սրանց մեջ քանի որ ակնոցներով են դեմքերը փակա, հնարավոր է որ թուրքերը լինեն։ Մի ուրիշ էլ ցույց տամ բան, կլիպ Սա է Սևակ Հակոբյանն է,
դուրս է եկել առավոտյան ժամին, գնացել է Նիկոլի բանը նայելու, աշխատանքի գնալը։ Մասնաշուտ միացել է մի զավեշտալի պատկեր ցույց տալու համար, որը իմ աչքի առաջ է ամեն Ինքը ցույց է տալիս, որ տնից դուրս գալուց սկսած ամբողջ փողոցներով մեկ միլիցեք են կազմում միայն Նիկոլին սպասարկելու համար։ ասել ենք, որ ոստիկանական համակարգի առաջ դրված գլխավոր կամ գուցե միակ խնդիրը Նիկոլի իշխանության եւ ամտակցության ապահովումն է։ Փաշինյանի համար է աշխատում ամբողջ ոստիկանական համակարգը եւ դա ապացուցել է տարբեր իրավիճակներում նրանց գործողություններով։ Առավոտյան է գնում ու բոլոր տեղերում կանգնած են բաները, ոստիկանները, հետո երեկոյան, երբ որ Նիկոլը հասնում է գործի տեղ, այդ ոստիկանները այդ դիրքերից գնում են, հետո մեկ էլ երեկոյանն են գալիս։ Լրիվ ցույց չտամ, չզբաղեցնեմ ձեր ժամանակը, կարող եք առանձին նայել Սևակ Հակոբյանի կլիպն է։ Այս վիճակն է, իշխանությունները վերցրել են բոլոր հնարավոր լծակները պաշտպանվելու համար, մարդիկ մնացել են անպաշտպան։ Ինչ է հնարավոր անել։ Այս է օրենքով չի պետք է լուծել, պետք է ամեն մեկը քաղաքացի դառնա, բայց դա անելու համար պետք է իրար հետ լինեն մարդիկ։ Պետք է բոլորը կան նույն կարծիքի, որպեսզի պատիժը օրինազանցի այս պատժիչ ոստիկանական ջոկատների մարդիկ պետք է հասկանան, որ իրանց էլ պատիժ կա։ Իրանք ագնոսներով միգուցե ծանծանոթ մարդկանց իրանք հասու չեն, բայց դե իրենց շրջապատը հո գիտեն, որ ես իրենց բարեկամն է, այս ագնոսները հակած ռայոտ պալից նշանակում է ցուցարարների դեմ պատժիչ ոստիկանական ուժեր։ Այս պատճառով որ իշխանությունները, արևմտյան իշխանությունները որդեգրել են այս քաղաքականությունը, իրենք անձեռն բխելի են, թղթով ընտրվում են, այդ թուղթն էլ մաս մեդիան է ասում ում ընտրես, ու այս խայտառակ վիճակն է ստացվել։ Ճշմարտություններից են շարանով գամ, սա Հանար Արենտն է, հրեա քաղաքագետ փիլիսոփա է եղել։ Ինքն ասում է, արդեն մշտական կեղծիքները, որ գոյություն ունեն, ոչ թե նրա համար, որ մարդիկ կեղծիքին հավատան, այլ միջավայրը այլանդակվի, որ մարդիկ ոչ բանի չհավատան, որովհետև մեկը մի սուտ է ասում, մյուս ուրիշ սուտ է ասում, ու այդ միջավայրը, որ դառնում է բացարձակ կեղծիք, մարդիկ կորցնում են իրենց հենման կետերը։ Խելոք բան է ասել։ Սել իմ կարծիքն է, ինձ մեջ թվացել է, թե մարդ արարածը հասկանում է, ապա եզրակացնում ու դրա գործում։ Առհա, ներկա մարդը միայն ուտում է ու ուղղորոջում։ Դե ասենք թե այդ միայն ոստիկանական ուժերով մարդկանց հնարավոր չի պահել, պետք է իրանց կերակրել, ու այդ կերակրածին սնունդ ու զվարճալիքներ, հին հռոմեական միտքն է։ Եկել ենք դրան, 21-րդ դարում, այս ֆանտաստիկ դարում, մենք հասել ենք նախնադարյան հոգեբանության վիճակին, նախնադարյան տեսակետներին։ Այս բիձեն էլ այս սարսաղը եկավ իշխանությունը վերցրեց, ու ինչ ուզում անում է, բեսպրեդիլ է սկսել։ Աշխարհը մի քանի սրիկայի բեմադրած թատրոնի է վերածված, տարբերությամբ, որ զոհերը միլիոններով են ու արյան գետերն էլ ոչ նկարած։ Ռեալ պատերազմը հիմա էլ հարձակվելու է բանի վրա, Վենեսուելայի վրա, որովհետև Հեսա, ստեղ մի հատ պետք է լինի, հեսա մեր ընկերոջս գրառումն է, Facebook-յան մեր ընկերուհին Արևը ինֆորմացիան գործակալությունը դարել, նկարագրում է, որ Կարիբյան ծովում արդեն մյուս ավիակիրն էլ մոտեցավ, փաստորեն այնտեղ կենտրոնացրել է 12 մարտական նավ, 12000 նավաստիներ ու ծովային հետևակով։ Ինչի, որովհետև բեսպրեդիելը արդեն իրան հնարավորություն է տալիս, ինչ ուզի անի։ Թքած ունի աշխարհի կարծիքի վրա, քաղաքացիական կարծիքի վրա, հասարակական կարծիքի վրա,
աշխարհը մի տեսակ sense ամեն մեկը առանձին ատոմացված վիճակում զարգանում է, բայց ընդհանուր հարցերի շուրջ քննարկումներ չկան, թե ես ինչ է կատարում։ Այստեղ ես բերել եմ համեմատական պատկերա, նկարում Չիլին է եւ Վիետնամը, որ քարտեզները այսպես համեմատական նկարել են, սա փոքր Չիլին է, որի GDP-ն 2000 թվականին 78 միլիարդ էր, ու 25 տարվա մեջ դարել է 362 միլիարդ։ 25 տարվա մեջ աճել է 5 անգամ։ Համատեք հայկական աճի հետ, ու կտեսնեք, որ ֆանտաստիկ է, 5 անգամ աճել է Չիլին։ Նույն նկարի մեջ սա էլ Վիետնամն է 20 թվին եւ 25 թվին։ Վիետնամն աճել է 12.5 անգամ։ 12.5 անգամ։ Մտորի պատկերացրեք Հայաստանը 2000 թվին ու հիմա մինուս 5 անգամ է։ Ես չեմ թվերը չգիտեմ, բայց ամեն դեպքում աճի մասին խոսք լինել չի կարող։ Այսպես աշխարհ կա, զարգացող աշխարհ կա ու կա արևմտյան աշխարհը, որտեղ զբաղված են միայն բանդիտիզմով։ Դա ինչի հնարավոր եղավ, որովհետև մենք կորցրեցինք մեր լծակները ընտրված մարդու նկատմամբ։ Այս հեքիաթային կյանքի պարագաները ստեղծողներով հիանում ես, ղեկավարների արածներով գետին մտնում։ Ժամը չէ ստապվելու ու դրանց դեր կանգնելու։ Ձախ կողմում էլ ես բերել եմ հատուկ արևմտյան կառավարիչների մասնագիտականը։ Ուրեմն սրանց Տրամպը իբր թե էկոնոմիկա է ավարտել, Բայդենը օրենքի մասնագետ է, իրավաբան է, Ռիշի Սունակը անգլիական պրեմիերն էր, փիլիսոփա էր, Մակրոնը հասարակական հարաբերությունների գծով է մասնագետ եղել, Շոլցը իրավաբան է, Պուտինը իրավաբան է, Սի Ցզինպինը chemical engineering, այսինքն քիմիկոս է։ Էլի չեք գտնի ուրիշի, որը բնական գիտությունների մարդ է, այս ներկայացվածների մեջ, հետաքրքիր է, չէ՞, Չինաստանը, որ ֆանտաստիկ աճ ունի, նաև շնորհիվ նրա, որ իր ղեկավարը բնական գիտությունների մարդ է, ստից գործերի մեջ չի եղել։ Նու կարող եք մյուսներին կանգնեցնել կադրը նայել, ուրիշ չկա։ Էրդողանն էլ է բիզնեսի մասնագետ։ Այս է, աշխարհի մակարդակով իշխանության են հասել աճպարարները, ու այդ իհարկե կատարվել է մաս մեդիայի օգնությամբ, նայեք եվրո լիդերներին սարսափելի են, այդ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ինչ զիբիլ է, նայում ես դեմքին, հագուստը, իր կեցվածքին, ոչնչություն է, այդ ոչնչությունները, որոնք հասնում են իշխանություն, անպատժելիության պատճառով ինչի ասես անում են։ Ինչ է ժամանակակից արևմտյան ժողովրդավար իշխանությունը, փաստացի ինչ է ստացվել։ Դա փողի վերաբաշխման համակարգ է աշխատող կերտողից սրիկա մակաբույսներին։ Եթե էսենս չլներ Մասկը ոնց կարող է պատահի 5 տրիլիոն հարստություն ուներ։ Մասկը խելագարի մեկն է, աուտիստիկ հիվանդ է, ասենք թե կարողանում է մարդկանց բռի մեջ պահել, աշխատեցնել, քամել, դրանց աշխատանքը վերցնել։ Փողը ոչ մի բանից չի գոյանում, փողը գոյանում է մեկ օթից ունենց աշպարարները սարքում են, երկրորդն է շահագործելով, մարքսիստ սկզբունքներով։ Հիմա այդ փողատերը ներկուսնել անում են, իշխանություններն ներկուսն անում արևմտյան։ Ու մեծ վիհա գոյացել իրական տնտեսության, իրական երկրների, որոնք աշխատանքով են ապրում, բերեցի օրինակները։ Չիլի, Վիետնամ, մյուսներն էլ կարող եք վերցնել Չինաստան, Սինգապուր, Կորեաները։ Ու արևմտյան աշխարհը, որը զբաղված է փող տպելով 2000 թվականից մինչև 2025 թիվը, եթե ամերիկյան աճը նայեք, թե փողային աճ կարող է պատահի ունեք, բայց տնտեսական աճ գոյություն չունի։ Իրականում կեղծ են այդ թվերը։ Այս է կատարում։ Էվոլյուցիան բանն է նկարած, process-ն է նկարած, որ բջիջներից եկանք հասանք մարդուն, հիմա մարդը ինքը ազատագրման մեջ ինքն իրեն կործանում է։ Թոյնբիի խոսքն է, քաղաքակրթությունները մահանում են ինքնասպանությամբ, ոչ սպանությամբ։ Մենք ինքնասպանության ենք գնում գլոբալ առումով արևմտյան աշխարհի մասին է խոսքը, հայերի մասին
գենոցիդից դուրս չեն գալիս, բայց ստապվելու հարցը, որ բոլորս մի քիչ ավելի լավ պատկերացնենք, թե ինչ է աշխարհում կատարում, պետք է ժողովուրդը իմանա այս մասին։ Այս դրա համար եմ խոսում։ Ինչպես դա եղավ։ Դեբիլին հաճրանալու խաթեր գիտելիքը փոխարինվեց ինֆոյով։ Նորմալին վերացնելու համար էլ ինֆորմացիան եկավ փոխարինելու կեղծիքը։ Այս մինչև հիմա ասածներից եզրակացությունն է։ Մարդիկ հիանում են կեղծիքով եւ ատում են ճշմարտությունը։ Դուս խոսքը մարդուն տեղ չի ասնում։ Շատ տարօրինակ է, բայց մաս մեդիան զբաղված է կեղծիք տարածելով, իշխանավորները իրանց շրջապատում, օրինակ հայկական իշխանավորները հաստատ համոզված եմ հարևանական շրջապատում, ընկերական շրջապատում իրենց դիկտատով կեղծիքն են տարածում, ու մարդն արդեն անզոր է ասպարեզները գրաված գժերի, սրիկաների, սարսաղների, լակոտների, լրբերի ու այլևայլ դեգեներատների դեմ։ Գլոբալ հարցը։ Ես Թոյնբի ասածը, որ ինքը ասել էր ցիվիլիզացիաների վերաբերյալ, հիմա մենք գալիս ենք արևմտյան աշխարհին։ Ու արևմտյան աշխարհը մենակ չի։ Ամբողջ գլոբուսն է իրենց ենթարկվում, որովհետև իրանց ձեռքը կա մեծ միջուկային արսենալ, եթե այսպես շարունակվի կալանտրակացնեն այս սրիկաները։ Պետք է մարդիկ խոսեն, ասեն թե ինչ է կատարվում, որպեսզի ճշմարտությունը ի վերջո մտնի կյանք։ Նաև գոյություն ունի չբարձրաձայնված հարց, թե ոնց եղավ, որ մենք հասանք այսօրվան։ Ամերիկայում մի սկանդալ կա, Էփշտեյնն ու այս Մաքսվելը, այս աջ կողմի այս զույգը, որ կանգնած են, սրանք կազմակերպել են երեխա աղջիկների, մինչև 17-18 տարեկան աղջիկների բորդել են սարքել, ուր հրավիրել են ամերիկյան իշխանավոր կարկառուն դեմքերին։ Ինչի համար է դա արվել, հիմա պարզ է դառնում, որ Էփշտեյնը եղել է իսրայելական հետախուզության մարդը։ Ինքը շարքային է եղել, դպրոցում ուսուցիչ է եղել, հետո իսրայելական բանով ստանալով այդ պատվերը ու փողերը ստանալով, ինչի համար է դա արել, այդ բորդելում կանչել է ամերիկյան վերնախավին Քլինտոնը, կա բոլոր հայտնի մարդիկ, փողատերերն ու կոնգրեսմենները, սենատորները կան, կանչել է աղջիկ երեխեքի մատուցել ու նկարահանել։ Բոլորը նկարված են, բոլորը շանտաժի տակ ու այդ շանտաժը գտնվում է Իսրայելի ձեռքին։ Իսրայելական ինքը փաստորեն գործակալ է եղել, ու սա բոլորը հաճույքով գնացել, այս էլ Տրամփն է միակ ինչ-որ մեկի հետ։ Տրամփի բազմաթիվ նկարներ են վերագրում, որտեղ Տրամփը տարբեր երեխեքի հետ է։ Բացի այս ամերիկան պարուրված է իսրայելական աստծո ընտրյալների բանով ազդեցությամբ, կոնգրեսում 30-40 իրենք ներկայացուցիչ ունեն, մի 12-15% իրենք են չնայած բնակչության 2.3% են կազմում, իրանք տիրապետում են Ամերիկան, նաև գոյություն ունի Ամերիկա-Ջհուդստան հարաբերությունների կոմիտե, կոչվում է AIPAC, Ամերիկան Իսրայելին տալիս է 4 միլիարդ տարեկան, այդ հենց են ձեռի հետ օգնությունն արդեն 50-60 տարի ասա կրկնվում է։ Այդ AIPAC-ը վերցնում է այդ փողերից 100 միլիոնը հետա տալիս ինչ-որ մարդկանց անցկացնում է կոնգրես, որպեսզի կոնգրեսում իր մարդիկ լնեն, այդ կոնգրեսի մարդիկ էլ հետագայում ապահովում են իսրայելական ազդեցություն։ Փաստորեն փակ շղթա է։ Ամերիկյան փողը գնում է Իսրայել, Իսրայելը ինչ-որ փողեր տալիս AIPAC-ին, AIPAC-ը այդ փողերը կոնգրեսմենը ընտրացնում, այդ ընտրված կոնգրեսմենները Իսրայելի օգտին փողը փոխանցում են ու ծառայում են Իսրայելին։ Դրա համար Թրամփը գնաց Ամերիկայից ինքնաթիռների, իբր թե Ամերիկայից ինքնաթիռներով Իրանին բանարեց, ռմբակոծեց, հիմա էլ նույն ձևի շարունակում է իր օգնությունը, չնայած Գազայում հակամարտկային ծայրահեղ բաներ կատարվեցին։ Հիտլերի արած դրա համեմատ ոչ մի բան է։ Հիտլերը 100 տարի առաջ էր անում, այն ժամանակ sense սկզբունքներ չկային միջազգային, իբր թե մարդու իրավունքներ, ազգերի իրավունքներ, գենոցիդի դեմ պատերազմ եւ այլն։ Այ հրեությունը փաստորեն կառավարում է ամերիկյան եւ փողերի
հարցը ֆինանսա ռազմական այդ բոլոր հարաբերություններն է կառավարում եւ բժշկությունը, որը կազմում է ամերիկյան տնտեսության մոտ 20%-ը, եւ իր բռնցքում իր բռան մեջ ունի ամերիկյան բոլոր կառավարիչների։ Ֆանտաստիկ ձև են գտել մարդիկ։ Պոռնիկություն պարտադրելով այդ երեխեքին էլ այդ երեխեք փչացած չեն։ Հավաքագրել են ինչ-որ ձևերով այդ երեխեքին, մատուցել ամերիկյան վերնախավին։ Էս էլ լավ նկար է, ծախից ուրեմն ամերիկյան նախագահներն են ու հայտնի մարդիկ, որոնք գնացել են այդ լացի պատի մոտ, հրեական այդ կիպանել դրել են լաց են եղել, աչում ընդհանրացված նկարն է, որ այս այփակն է, ամերիկան էլ հանդես է գալիս փողոցային պոռնիկի ձևով, որը սպասարկում է այփակին, հրեաներին է սպասարկում, հոյակապ նկար է։ Սա էլ է այդ շարքից, այս ընկերը մի դեմքով ասում Ամերիկան առաջինն է, բայց Իսրայելն ամենաառաջինն է։ Ես դուք կարդացեք ասում, լավ է, ոսում։ Այդ գործից հետ չի մնում նաև Ալիևը, Ալիևի հետ այս նկարը ես գտա ինտերնետում, դրված է, կարող եք մտնել ու տեսնել։ Բաքվում Ալիևն ընդունել է այփակի ղեկավարներին։ Ամերիկյան այփակի ղեկավարները այցելել են Բաքու, Ալիևին, կողքս են շանթուլի պես կանգնել են, վերել Հեյդար Ալիևի նկարն է։ 24 թվականի նկար է, դեկտեմբերի 11-ի, մի տարի առաջվա նկար է։ Էս էլ Հիլարի Քլինտոնն է խոսում է այփակի 2016 թվականի ժողովին։ Իմիջիալոց ասեմ, այփակի տարեկան ժողովները հեռարձակվում են ամերիկյան ողջ հեռուստատեսությամբ եւ համարվում են կոնգրեսի միացյալ նիստերին հավասար մի բան։ Մեկ կոնգրեսի միացյալ նիստերին ներկայացուցիչների պալատը եւ սենատորները իրար հետ նիստ են անում, որտեղ նախագահն է խոսում։ Մեկ էլ այփակի ժողովներն են, որտեղ ամերիկյան բոլոր կարևոր դեմքերը դռներից բռնած քաշ են տալիս ու խոսում են։ Այստեղ ասենք թե ես բերել եմ Քլինտոնի նկարը, բոլոր նախագահները կան այստեղ այփակի ժողովում խոսել։ Ամերիկյան կոնգրեսը ենթակա է այփակին, փաստացի։ Մի քիչ էլ շարունակեմ, հետո հետ կգամ։ Ես բերել եմ այստեղ երկու նկար։ Մեկ ուրեմն Բայդենն է իր Կամալա Հարիսով, իր վիցեպրեզիդենտով, այս նկարն էլ Թրամփն է իր վիցեով Վենսով։ Շատ տարօրինակ է, երբ որ Բայդենը ժամանակ երբ որ ընտրվում էր այնք արդեն 80 տարեկանի կողմերն էր ինչ էր։ Իրան որպեսզի ինքը ստրախովկա ունենա, որ հանգարց իրան չպահանջեն հրաժարական impeachment չլինի, բան չլինի, ինքը ուներ իր ապահովագրական, այսպես ասած, տոմսակը, որը վիցեպրեզիդենտ այս խայտարակ էսքինն էր, որ մարդիկ նայեն այս կնոջը, այս հրրուշկային, ու ասեն այ մարդ, Բայդենը իր բոլոր դեֆեկտներով հանդերձ այս կնգանից լավն է, այս կինը սարսափելի նեգատիվ ուներ իր մեջ։ Երբ որ Բայդենը սրան վերցրեց որպես վիցե ու անցավ իշխանություն, ամերիկացիք այդ հարցը չտվեցին, թե դու ինչ գործ ունես այս խելագարին վերցրել ես վիցե, սա լուրջ է, այս ինչ ենք անում մենք ժողովուրդ։ Հետո էլ եկանք այս ընտրություններին Թրամփը վերցրեց հակառակը երիտասարդ խոստումնալից վիցեպրեզիդենտ, ինչի համար, որպեսզի հակառակն ապացուցի, ասի, այսինքն հակադիր հանդես կա Բայդենին, որ հլտեսեք ես ով է։ Ես Բայդենին հակառակ խոստումնալից եմ վերցնում, բայց իշխանություն վերցնելուց հետո այստեղ են 3-րդ, 4-րդ, 10-րդական դեմքերում Թրամփն ինքն է որոշում ամեն ինչ։ Դեմքին էլ այստեղ գրված է, որ ես ձեզ խաբեցի այստեղով։ Հետաքրքիր է, այսպես է։ Ու այս մարդու միտքն է կարող, սա Թրամփի հին աշխատակազմի մարդկանցից է, Թրամփին ծառայած 4 աստղանի գեներալը, ամերիկյան ամենաբարձր գեներալներից է, ինքը ինչ ասում։ Ասում է, որ Թրամփը 5-6-րդ դասարանցու գիտելիքի տեր է։ Այս ինֆորմացիան չհասավ ամերիկացիներին։
Էս դրանց բորդելի պատմությունը չի հասնում, պատմությունները իրենց մասին չի հասնում, Իրանը ռմբակոծելու իրական էությունը չի հասնում, այպակի ազդեցությունը չի հասնում, ֆանտաստիկա, չէ՞։ Ստեղծվել է կեղծ իրականություն, որի տակ ապրում են բոլորը։ Ինչ է հնարավոր անել։ Պետք է մտածող մարդիկ մեջտեղ կան խոսեն։ Սա ремарки խոսքեր են, լավ բան է ասեմ. у древних греков способность мыслить считалась высоким даром. Затем она стала счастьем, позже болезнью, сегодня она преступление. Այս պետք է մեկ հետ պետք է գանք դեպի մարդկություն։ Ուրիշ երթ չկա։ Թե չէ կործանվենք։ Այսօրվա տեքստն է հիմնական ասեմ։ Մարդն անում է այն, ինչ իրեն է ձեռնտու։ Հասարակությունն էլ հանրային կարծիքի ուժով խրախուսում է բոլորին անել այն, ինչ բոլորին է ձեռնտու։ Մարդը անհատ որպես անհատ ինքը աշխատում է թոքից հասարակական կարծիքի թոքից հեռանալ, իրանն անել, հասարակական կարծիքն էլ պարտադրում է բոլորին, որ հետևեր քո այլանդակներին մի թող թոքից ավել գնան, չափ ու սահման անցնեն։ Դրա համար կա չգրված օրենքները կան, հասարակական նորմերը կան, արժեքայինը կա հանրային, որը պահում է մարդուն ինչ-որ շրջանակի մեջ։ Սակայն հանրային կարծիքը բավարար չէ, որպեսզի օրինազանցը չգործի։ Նրա դեմ միակ ուժը վրիժառուն է։ Ըստ որում վրիժառու պետք է լինի ցանկացած մեկը, ում շահը լկտին անտեսել է։ Այն 3 տղամարդու նկարը, որ ես բերել էի, որն դրանք այսա մեծացնեմ, որ լավ երևա։ Սա ամենակարևոր գործն է։ Այս մարդը, վրեժառու մարդը, որն իր շահերի պաշտպանն է, վերացել է մեր օրում։ Պետք է ինքը հետ գա։ Հետ գալու համար էլ մենք պետք է տիրություն անենք այդ մարդուն, չենք անում։ Չի խրախուսում դա։ Նու Հայաստանում դա չի արվում, որովհետև սովի մեջ է հայությունը, բայց աշխարհում էլ չի արվում, որովհետև հասարակական կարծիքն են աղճատել, աղավաղել։ Օրինակ նայում ես Եվրոպարլամենտի խոսացած այդ ապուշների սարսափելի մարդիկ են, բայց Եվրոպայում էլ 500-600 միլիոն մարդ կա, թող իրենք միավորվեն, ասեն, էսում ծերն ենք մենք հայտնվել։ Մի հատ Օրբանը այնտեղ խոսում են իր մուղամներն աջոգում, իր հաշիվներն է մաքրում, բայց հասարակ մարդկանց ձայնը չկա։ Եթե վրեժը չիրացվեց ամեն մարդու կողմից, ապա լկտին իրենը միշտ կանի։ Մարդաբանությունը չի պարզել, թե երբ է առաջացել այս դրվածքը։ Իսկ ես կարծում եմ նույնիսկ կենդանիների մոտ վրեժը կա։ Մի ագրավ ես որ գործի էի գնում, փոքր ագրավներ կան այստեղ, ինձ ամեն օր գործից դուրս գալուց հետապնդում էր։ Երևի ինչ որ մի բան արել էի դրան, ես չէի հիշում, չեմ նկատել։ Ինքը ամեն օր հարձակում էր վրաս, վրեժ էր անում։ Թե երբ է գոյացել վրեժը չգիտեմ, բայց ոնց կարծում եմ սա եղել է կապկից մարդ անցման ժամանակներից սկսած։ Այսինքն անվրեժ մարդն անհնար է։ Չէր կարա մարդը մարդ դառնալ, եթե վրեժը չկար։ Հենց վրեժի շնորհիվ է մարդը մարդ դառել։ Ու մեր օրերում էլ որպես վրեժառու հանդես է գալիս իրավականն իր դատարանով։ Մեզ թվում է, թե դատարանը մեր վրեժը կլուծի։ Բայց նույնիսկ ֆորմալ դատարանի արգայության դեպքում, եթե չկա անհատ վրեժառուն, ապա դատավորը, միլիցիան, քննիչ դատախազն ու իշխանությունն են դառնում ամենալկտին ու բոլորի հանդեպ իրենցն անում։ Նիկոլն ասաց, չէ՞ կա դատավոր, որի ասածը չանի։ Այսինքն դատավորը դատավոր չի։ Դատավորը Նիկոլի շունն է։ Ու դա նաև արդեն արևմտյան այլ երկրներում է սկսվել, օրինակ էս կինը Մաքսվելը նստած է բանտում, բայց լուրեր կան, որ ինքը այնտեղ բանտում ջիմ ունի, գնում է ապարակում է, իր ամեն ինչն անում է, հանգիստ է։
Ուստացվում է, որ եթե չկա անձնականի համար գործող անհատ վրիժառուն, ապա չկա նաև հասարակական դատաստանը, չկա իրավական ու որևէ չգրված ու գրված օրենքը, առանց որոնց մարդը չի կարող ապրել։ Մենք այդ դրան ենք հասել։ Իշխանավորների անպատժելիությունը գլոբալ, մանավանդ արևմտյան իշխանավորների, հասցրել է նրան, որ այդ կաստան առանձնացել է։ Եթե հանդիկները կաստաններն ունեն հասարակության մեջ իրար ճանաչելով գիտեն, որը որ կաստայից է, արևմտյան կյանքում գոյացել է մի 2-3 կաստաներ կան, մեկը այդ իշխանությունն ամենավերին կաստան է, որի դեմ ոչ մի խաղ չկա։ Հաջորդ կաստան գերմեծահարուստներն են, որոնք առանձնացված են առանձին ապրում, բայց նրանք այդ ֆորմալ պաշտպանությունը չունեն։ Ամեն մեկն իր թիկնապահան չունի։ Այս դոգման պետք է բանալվի, վերանա մեջտեղից։ Ասում է, սահմանադրությունը նրա համար չի, որ իշխանությունները ժողովրդին ճնշեն, այլ նրա համար է, որպեսզի ժողովուրդը իշխանությունների դեր կանգնի ու ճնշի։ Շատ սկզբունքային բան է, ու շատ հին սա է ամերիկյան այդ նախահայրերից է։ Մենք այս թղթի կտորով զմայլված գնում ենք կտրությունների, ոչ մեկը չի ասում, այդ սահմանադրությամբ են մեր հերն անիծել։ Այդ սահմանադրությունն է սարսափելի։ Վարդան Պողոսյանի այդ միամիտ հիմարի գրած սահմանադրությամբ մենք ազգովի կոտորվում ենք, գենոցիդում ենք, երբ պետք է տեր կանգնենք։ Դա չի ասում։ Հիշենք 21-րդ դարի 20-ի շարունակությունը չէ, այն նոր պահանջ է, նոր գիտելիք, նոր մոտեցում, նոր աչք, նոր ականջու լեզու։ Այդ նոր աչքի, նոր ականջի, նոր մոտեցումների մեջ մտնում է նաև իշխանություններին սանձելը, որը դեռ արևմուտքում չի գիտակցված, կարող է գիտակցված, բայց արդեն մարդիկ հնարավորություն չունեն դիտիրություն անել։ Ես հիշում եմ մի 20 տարի առաջ հեռուստացույց նայում, այնտեղ խոսակցություններ կար, ծերերին խոսցնում էին, ասում էին շատ հարցեր իմ դիակի վրայով, միայն իմ դիակի չեմ թողնի, կսատկացնեմ, զենքը ձեռին էին խոսում։ Հիմա այդ շերտը վերացել է։ Իր անձնական շահը պաշտպանող վրիժառու զինված մարդը գոյություն չունի։ Ոչ միայն այդ գոյություն չունի, այլ նաև գիտելիքն է իր տեղը դիչել։ Գիտելիքն է մերժվել։ Գիտելիքի մերժումն արդեն համատարած է դառնում, քանի որ ընտրական մեխանիզմներով պետական կյանքի կառավարիչ են դառնում միայն հրեշները։ Մաս մեդիան ասում է սրան ընտրեք, բերում է խոսցնում ասում են, այս մեկն է լավ, այն մեկն է լավ, թե քննարկում են անում ինչ-որ նայում ես դրանց դեմքերին ոնց կարելի է դրանց հավատալ, տապուճների, ինչ-որ 18-20 տարեկան աղջիկ են քննարկմանը մասնակցում, քշմրտված, բայց գեշոտ։ Սենց չի կարող լինի։ Սա հայերին վերաբերող է, բայց տոտալ էլ կաս։ Հերիք եղավ է ժողովրդին քցնելուն ու ֆռացնելուն։ Դրանով մարդկանց սարքեցիք մեծամիտ, դարմայեց, սրիկա ու ամենահրեշներին էլ կապեցիք պետության ղեկին։ Բազմաթիվ կեղծիքներ կան մեր շրջապատում։ Վճնված կեղծիքը, սուտասող կեղծիքը, ապակողնորոշող կեղծիքը, գլուխ գովան կեղծիքը, նկարով կեղծիքը, մարդը նկարն է դնում, ոչ բան չի ասում, այդ նկարին հազարներով լայքում են։ Այսինքն ստեղծվել է իրականություն, որտեղ էությունները չեն կարևոր, այլ ձևերն են կարևոր, ձևերն էլ իրանք են թելադրում, ասում են սրանն է, ես լավ է, դու որ չունես, մտքին մեջ չխորանաս։ Դու ձևը նայում, մեր կնիկը դեպուտանքին ոնց է պճնվել, իրանա պետք ընտրել։ Ես հուսով եմ, որ այս Էջմիածնի ընտրություններով հայությունը խելքի կգա, կհասկանա մի քիչ ինչ-ինչ է, միգուցե ինչ-որ փոքր հույսեր ունեմ, բայց խնդիրը այսօր արդեն հրատապ է դրված։ Գլոբալ այլանդակություններ կան, մենք իհարկե ամենավերջինն ենք այդ այլանդակությունների շարքում, ամենասարսափելին ենք, բայց եթե մենք ընդհանուր պատկերը պատկերացնենք ու այդ պատկերի մեջ հայկականն էլ դնենք, պարտավոր ենք որպես մարդ, որպես քաղաքացի, որպես սեփական շահերի պաշտպան հանդես գալ ու մեր տեսակետները հրապարակ անել, խոսել։ Ես կարող եմ չխոսեմ այս ամեն ինչի մասին, բայց գտնում եմ, որ սա էլ իմ պարտքն է, ես պարտավոր եմ խոսեմ, ասեմ, տեղեկացնեմ, չիմացողներին իմ իմացածը ներկայացնեմ։ Որոշների համար սա իհարկե աբսուրդ է, ոչինչ, դա էլ է հանդուրժելի, կարող են հանդուրժել։ Այսքանը։